երկու հարցերի վերաբերյալ հայկական կողմի դիրքորոշումները չեն փոխվել, ես նաև հիշեցնեմ, որոնք են այդ դիրքորոշումները։ Տարածաշրջանային ենթակառուցվածքների ապահովժապակման հարցում մեր դիրքորոշումն այն է, որ մենք ուզում ենք, որպեսզի այդ ենթակառուցվածքները ապահովժապակվեն կողմերի ինքնիշխանության, իրավազորության ներքո և հավասարության և փոխադարձության սկզբունքների ներքո։ Ընդհանուր առմամբ սա է մեր դիրքորոշումը, և սա, ասում եմ, անկախ խաղաղության պայմանագրի կոնտեքստից, ընդհանրապես ենթակառուցվածքների ապահովժապակման վերաբերյալ մեր դիրքորոշումը սա է։ Տարածքային ամբողջականության ճանաչման վերաբերյալ հայկական և ադրբեջանական կողմերը ունեն համաձայնություն, և այդ համաձայնությունը ֆիքսվել է 2022 թվականի Պրահայում, այնուհետև Սոչիում, այնուհետև Բրյուսելում, այնուհետև վերջերս տեղի ունեցած փոխվարչապետերի ղեկավարության ներքո համապատասխան սահմանազատման հանձնաժողովների նիստերի ընթացքում և արձանագրված համաձայնության կոնտեքստում, և եթե այս բոլոր համաձայնությունները արտահայտվեն խաղաղության պայմանագրում, խաղաղության պայմանագիրը կարելի է շատ արագ ստորագրել։ Ինչն է Բաքվում դրական համարում է։ Ես չեմ կարող մեկնաբանել։ Ես չէի ուզենա այդ դետալների մեջ մտնել, ինչ վերաբերում է մեր դիրքորոշման ապահովժապակման վերաբերյալ, ես այն ներկայացրեցի։ Տեսականորեն տարբեր սցենարներ կլիներ, չէին ու չէի ուզենա հիմա մեկնաբանել։ Իսկ քննարկվում է արդյոք ճանապարհների հետ հատվածները, Ես ձեզ ասացի, մեր դիրքորոշումը հետևյալն է, որ տարածաշրջանային կոմունիկացիաները պետք է ապահովժապակվեն երկրների ինքնիշխանության, իրավազորության ներքո և հավասարության և փոխադարձության սկզբունքների համաձայն, սա իմ պատասխանը։ Պարոն Ամիրյան, երկու տարի իշխանությունը թմբկահարում է, որ հեսա խաղաղության պայմանագիր կստորագրի։ Մի գուցե դա էլ է հերթական միֆը, որպեսի ժողովրդին, հա, պահեն, հա, իրենց, այսպես ասեմ, ժողովրդական լեզվով բռի մեջ, որ պատերազմով վախեցնեն, որտեղ երկու տարի շարունակ նույն բանն է ասվում, բայց այդ խաղաղությանը այդպես էլ չի հասնում այս իշխանությունը։ Ես համաձայն չեմ ձեր ձևակերպումների հետ, որտեղ երկու տարի իշխանությունը չի թմբկահարում, որ հեսա խաղաղության պայմանագիր կստորագրվի։ Երկու տարի Եվ ավել, ներողություն, երկու տարի եւ ավել իշխանությունը հայտարում է, որ անում է ամեն ինչ, որպեսզի հնարավոր դառնա խաղաղության պայմանագրի ստորագրումը, եւ մենք շարունակելու ենք այդ ուղղությամբ աշխատել, մենք շարունակում ենք հավատալին մնալ խաղաղության օրակարգին, բայց դա նաեւ կախված է մյուս կողմերից։ Եկեք հերթով, էլի։ Պայմանագիր ստորագրելու սցենարը ԱԳՆ-ն հայտարարեց մի քանի օր առաջ, եթե Բաքուն այսպես պատրաստակամություն դրսևորի, մեկ ամսվա ընթացքում ամբողջացնում։ Այո։ Այս երկու կետերի հետ կապված տարաձայնությունները պահպանվում են, չեն պահպանվում, որ Հայաստանը համարում է, որ հասունացած է։ Ես ընդհանուր պատասխան եմ ձեր հարցին, մենք համարում ենք, որ այո, մոտ ենք խաղաղության պայմանագրի տեքստը վերջնականացնելուն, և մենք մեր կողմից պատրաստ ենք շատ արագ ամբողջականացնել այն և ստորագրել։ Բնականաբար այն փաստը, որ այսօր չենք ստորագրում, նշանակում է ամբողջությամբ ամբողջականացված չէ։ Ես ձեր հարցերին պատասխանեցի արդեն, երկու կետերի հետ վերաբերյալ։ Կրկնում եմ, եթե հնարավոր եղած լիներ ամբողջովին 100% ամեն ինչի շուտ համաձայնության գալ, արդեն ստորագրած կլինեինք։ Ես պատասխանեցի ձեր հարցերին, խնդրում եմ հաջորդացնել։ Իրաց պահանջները, Բաքվից հնչող պահանջները, ինչով եք բացատրում, արդյոք միտումնավոր նրանք ուզում են հետաձգեն խաղաղության պայմանագրի կնքումը, և այդ պատճառով տարբեր պահանջներ ներկայացնում է ՎԱՀԿ, Մինսկի խումբը լուծարելու հետ կապված, և զանադրություն փոխելու, և այլն։ Եթե դուք նկատի ունեք Ադրբեջանի ղեկավարության վերջին հայտարարությունները, մեր արտգործնախարարությունը այդ հայտարարություններին պատասխանել է, այդ հայտարարությունները համարել է խաղաղության գործընթացի տորպեդարում, և ես կիսում եմ այդ քննադատականը։ Ես Ադրբեջանի դիրքորոշման։ Ինչ նմանավոր արդյոք այս ամենը անում են, որպեսզի հետաձգեն խաղաղության պայմանագիրը։ Չլսեցիք ինձ պատասխանը։ Ասում եմ արտգործնախարարության վերաբերմունքն եմ ասում։ Բայց ես հենց նոր մեջբերեցի արտգործնախարարի արտգործնախարարության հայտարարությունը, որը արտահայտում է մեր վերաբերմունքը առայդ հայտարարություններ։ Այն է, այսպիսով նրանք տորպեդահարում են խաղաղության պայմանագիրը։ Հայտարարություններ կան, որ նոյեմբերին կլինի։
հիմա այդ համաժողովին մագի հնարավոր է փաստաթուղթ ստորագրվի, դուք դա հնարավոր համարում եք նոյեմբերին։ Եթե ադրբեջանական կողմից լինի կառուցողական մոտեցում, ես խաղաղության պայմանագրի ստորագրումը հնարավոր եմ համարում հենց վաղը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, դրա փոփոխությունները կամ չփոփոխությունները Հայաստանի ներքին գործն են և դա չի կարող լինել բանակցային օրակարգ։ Սրբազան դաշինքի շարժմանը հետևում եմ ազգային ժողովի դահլիճում։ Ձեր հարցը կրկին սխալ էր ձևակերպված, որովհետև մեր ընդդիմադիր գործընկերները անվստահության գործընթաց չեն նախաձեռնել, և ինձ համար շատ տարօրինակ էր, ես երեկել խորհրդի, ազգային ժողովի խորհրդի նիստին, հարցրեցի, ինչու անվստահության գործընթաց չեն նախաձեռնել, և փոխարենը նախաձեռնել են ազգային ժողովի, հարգելի փայլակուցի թողեք պատասխանեմ, և ինձ համար տարօրինակ էր, որ անվստահության գործընթաց չեն նախաձեռնել, նախաձեռնել էին ազգային ժողովի ուղերձի նախագիծ, որը ինքնին այդ նախաձեռնության տակ ստորագրել էին ոչ բոլոր ընդդիմադիր պատգամավորները, դուք նշեցիք Իշխան Զաքարյան, բայց ես նկատեցի, որ օրինակ պատիվ ունեմ Դաշինքից, խմբակցությունից, երկու պատգամավոր նույնպես չէին միացել, բայց հարցը դա չէ, չգիտեմ, ինձ հետաքրքիր չի։ Ակնակ չեմ անում, ասում եմ հետաքրքիր էր, որ երկու պատգամավոր չէին ստորագրել, բայց դա բացարձակ կարևոր չի։ Նկատի ունեմ, իրենք անվստահության գործընթաց չեն նախաձեռնել, որ նախաձեռնել էին, բնականաբար չենք միանա։ Այսինքն դուք ուզում եք, որ նախաձեռնեն, դուք էլ չմիանաք։ Ուզում եք, որ այդպեսի գործընթաց լինի։ Մենք ոչինչ ոչ ուզում ենք, ոչ չենք ուզում։ Ընդդիմադիր խմբակցությունները զբաղվում են քաղաքական գործունեությամբ, կարող են զբաղվել, ինչ խնդիր կա։ Պարոն Մինյան, Արադ Միրզոյանն ասաց, ինչի հետ կապված, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հետ կապված, որտեղ Մարգարայի չի վերանորոգվում, վերակնորոգվել է արդեն և պատրաստ է։ Ինչով է պայմանավորված, արդյոք էլի խաղաղության պայմանագրով է պայմանավորված Թուրքիայի հետ, այսպես ասած, ճանապարհների ապաշրջափակումը։ Ես ձեր հարցի համատեքստ ներկայացնեմ, որպեսզի դիտողները իմանան, խոսքը 2022 թվականի հուլիսին ձեռքբերված պայմանավորվածության մասին է, ըստ որի Հայաստանի և Թուրքիայի միջև ցամաքային սահմանը պիտի բացվի երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագիր կրող անձանց համար։ Հայկական կողմից մենք բոլոր ենթակառուցվածքային աշխատանքները կատարել ենք և ավարտել ենք և անցակետը պատրաստ է գործնեության համար, թուրքական կողմից մենք չենք տեսել քայլեր այս պայմանավորվածության իրագործման ուղղությամբ, բայց մենք հույս ունենք, որ այդ քայլերը կիրականանան։ Փետրվարի վերջին Անտալիայում նույն քաղաքում և նույն ընթացքում նաև ես եմ հանդիպել Թուրքիայի ներկայացուցիչի հետ, պաշտոնական հանդիպում վաղուց չի եղել, բայց մենք ունենք պայմանավորվածություն, որ նոր հանդիպում տեղի կունենա Հայաստանի և Թուրքիայի ներկայացուցիչների միջև, ժամկետի և վայրի վերաբերյալ դեռ պայմանավորվածություն չունենք, կարետենք։ Ես չեմ ուզում մեկնաբանություն անել այն մասին, թե ինչը ինչու է լինում կամ չլինում։ Ես ձեզ ասում եմ, մեր դիրքորոշումը հետևյալն է, մենք ունենք պայմանավորվածություն, որ պիտի երրորդ երկրների քաղաքացիների համար և դիվանագիտական անձնագիր կրող անձանց համար ցամաքային սահմանը բացվի, և մենք ակնկալում ենք, որ այդ պայմանավորվածությունը կիրականանա։ Չգիտեմ ձեզնից, ում լսեմ։ Խառնվել ներքին քաղաքական գործընթացներին Հայաստանում, որովհետև այնպիսի գնահատականներ են հնչում, որ մարդկանց մոտ տպավորություն է ստեղծվում, որ ԿՊ-ին և Նիկոլ Փաշինյանին աջակցելու են ուղարկելու Թուրքիայից ուժեր։ Ես կարծում եմ, որ ձեր հարցը դեղին մամուլին արժանի հարց էր, եթե դուք ձեր հարցը ձևակերպեիք որպես լրագրողական էթիկային հետևող լրագրող և հարցնեիք, արդյոք ինձ համար անընդունելի է որևէ երկրի խառնվել է Հայաստանի ներքաղաքական կյանքին, ես ձեզ կասեի, այո, հարգելի մասնագիտացած լրագրող, ես միանշանակ դա դատապարտում եմ։ Ձեզ ասեցիք, որ նա 96 ժամանակ։ Դե պատասխանեցի, չէ՞ ձեր հարցը։
Հայրուբինյան, Լեմքինի անվան ինստիտուտը վերջերս ուղիղ մեղադրեց ԿՊ-ին ու Նիկոլ Փաշինյանին, սպասարկելու Թուրքիայի և Ադրբեջանի շահերը և փորձելու, այսպես ասած, կասկածտակ դնել Հայաստանի հայ ժողովրդին դեպ իրականացված ցեղասպանությունը։ Ինձ հետաքրքրում է հետևյալ հարցը. Ինչ քաղաքականություն է իրականացնում ԿՊ-ն, որ միջազգային հանրության աչքին Թուրքերի շահը սպասարկողը։ Ես կարծում եմ, Լեմքինի ինստիտուտը օգտակար գործունեություններ ծավալում միջազգային իմաստով, բայց վերջին շրջանում մեր ընդդիմությունը որոշել է նաև գործիքայնացնել դա, իրենց որոշակի կապեր կան, և դա գաղտնիք չէ, չեմ ասում առան, գործիքայնացնել, և դա լավ չէ, օրինակ ինչպես գործիքայնացրեցին եկեղեցու որոշ սպասավորների և դրանով ինչ ասեմ, իջեցրեցին այդ սպասավորների վարկը, այդպես էլ իրենք փորձում, դե ես հիմա չեմ ուզում բացատրել թե Լեմքինի ինստիտուտը, որտեղ դա կվնասի մեր, այսպես ասենք, արտաքին քաղաքականության, դրա համար եկեք ես ձեզ մնամ։ Եկեք ես չպատասխանեմ Լեմքինի ինստիտուտի մասին հարցին, որտեղ ես կարող եմ շատ լավ պատասխանել և դա օգտակար կլինի ներքաղաքական իմաստով, բայց բացասական կլինի և վնասակար արտաքին քաղաքականության իմաստով։ Համարենք, որ այս հարցին ես չպատասխանեց։ Բայց ինչի պետք է արձագանք լինի բանին, որը կեղծ թեմա է։ Սա համարեք արձագանք։ Չեք հավատում, որ տաճարակը հավատի փողոցին և ագույներ սև ու սպիտակին։ Եկեք բան անենք, եկեք մանրամասն քննարկենք ձեր խոսույթը։ Չէ, ձեր մեջբերած խոսույթը։ Տաճարը կհաղթի փողոցին։ Սա առնվազն պիտի ենթադրեր, որ ես լավ չեմ հասկանում, ոնց է կարող կարելի գնալ փողոց, փողոցում պայքարել, որպեսզի տաճարը հաղթի փողոցին։ Այսինքն տաճարն է եկել փողոց, թե փողոցն են ուզում տանել տաճար։ Հետո ասում եք երագույնը կհաղթի սև ու սպիտակին։ Հիմա վերջը երագույնը, թե ես գույներից այդքան լավ չեմ, բայց մանուշակագույն կարծես թե գույնը։ Հիմա որը երագույնը, մանուշակագույնը, անգույնը, բայց Փաստը այն, որ մենք հիմա քննարկում ենք այս լեզվաբանական հարցերը, նշանակում է, որ իրական օրակարգ չկա, որը պիտի քննարկենք, հասկանում եք։ Եթե ինչու է անհրաժեշտություն առաջանում քննարկել տաճարը կհաղթի փողոցին արտահայտությունը, որտեղ իրական բովանդակություն չկա, չգիտենք իրանք իրականում ինչ քաղաքականություն են վարում կամ ինչ են ուզում անել, որ դա քննարկենք։ Իսկ որ ոգին ապրեք, հետևաբար միակ տեսանելի և շոշափելի քաղաքականությունը, որ իրենք ունեն, հետևյալն է, որ իրենք ուզում են Նիկոլ Փաշինյանը հեռանա իշխանությունից, իրենք գան իշխանության։ Որովհետև ասում եմ, դուք քաղաքականության ծրագիրը չեք կատարել։ Հիմա մեր դիրքորոշումն էլ այն է, որ ոչ, իրենք իշխանություն չեն ստանալու մեզնից, երկրորդն էլ իրենք կարող են իշխանություն ստանալ ժողովրդից, եթե մասնակցեն հերթական խորհրդարանական ընտրություններին, ժողովրդն էլ համարի, որ իրենց պետք է կվետալ։ Եթե ընդդիմությունը մանդատները վայր դնի, ոչ մի բան տեղի չի ունենա, որովհետև ընդդիմության մանդատների վայր դնելու հետևանքում ոչ մի սահմանադրական կամ օրենսդրական ճգնաժամ չի առաջանում, գուցե ազգային ժողովը մի փոքր ավելի լուրջ լինի։ Դա միակ քաղաքական ճգնաժամ է առաջանում և միջազգային հանրությունը իրավապաշտպան։ Տեսեք, քաղաքական ճգնաժամ տեսականորեն կարող է առաջանալ, երբ որ ընդդիմությունը ներկայացնում է հանրության մի մեծ հատվածի վստահությունը և պատգամը, և եթե իրենք քաղաքական ակցիա են իրականացնում և հեռանում են խորհրդարանից, դրանից կարող է ինչ-որ բան փոխվել։ Կարծում եմ կհամաձայնեք, բայց եթե չհամաձայնեք, էլի ոչինչ, մենք գործ չունենք այդպիսի ընդդիմության հետ։ Բայց ինչ իրավիճակ, չէ, բայց այսինքն դուք համարում եք, որ Ադրբեջանի ղեկավարությունը պիտի որոշի, թե մեր ներքաղաքական քննարկումները ինչպիսին պիտի լինեն, նոր հարցը, ներողություն, նոր հարցեր հնչում, ինչ, չէ, ներողություն, նոր հարցեր հնչում, ինչպես եմ ես վերաբերվում արտաքին փորձերին խառնվել մեր ներքաղաքական կյանքին, ես վերաբերվում եմ բացասաբար, և ես կարծում եմ հետևյալը, որ եթե մենք ուզում ենք բոլորով մեր հանրային դիմադրողականությունը ուժեղացնել, նշանակում է մենք չպիտի տրվենք դրսից ինչ-որ ներմուծվող օրակարգերին։ Դուք հարցը տվեցիք Խոջալուի մասին, պատասխանեցի, կարծում եմ դժվար չի, չէ, հասկանալ իմ պատասխանից, իմ և մեր վերաբերվումք այդ թեմային։ Վերջ։
Ես այդ հարցը ինքնին սխալ եմ համարում, որովհետև Հայաստանը ժողովրդավարական երկիր է, որտեղ գոյություն ունի ընտրությունների մեխանիզմ, ընդհանրապես աշխարհը ինչու է հնարել ընտրություններ երևույթը, որ ոչ թե մարդիկ դուրս գան փողոց եւ ինչ որ մեկը հարց տա, այդ որքան մարդն է բավարար, որպեսզի իշխանություն փոխվի, այլ որպեսզի մարդիկ քաղաքակիրթ ձևով գնան ընտրատեղամասեր, քվյարկեն եւ ես դրա ձևավորվի իշխանություն։ Եթե դուք ես կանխած գալով ձեր հարցը պատասխանում եմ նաեւ ձեր հարցին, 18 թվականին կհամաձայնեք, ձեզնից շատերը այն ժամանակ էլ ընդդիմադիր լրագրողներ էին, չկար ժողովրդավարական ազատ եւ թափանցիկ ընտրությունների մեխանիզմ, եւ հետեւաբար բոլոր ընտրությունների արդյունքում, երբ որ ընտրվում էր իշխանություն, մարդիկ դա լեգիտիմ չէին համարում, դրա համար տեղի ունեցավ հեղափոխությունը։ Կհամաձայնեք, որ 2018 թվականից հետո անցկացված ոչ մի ընտրության ազատ, թափանցիկ եւ արդար լինելը չի վիճարկվել, հետեւաբար ձեր հարցը եւ հարմատությունը 18 թվականի հետ այլ խնդիր է։ 17 թվականին մենք ասել էինք, որ ընտրությունները անցել են համատարած ընտրակաշարքների միջավայրում, բայց բուն քվեաթխցում ընտրակերտիկ չի եղել, եւ ինչը ու։ Եվ հետեւաբար 18 թվականին, երբ որ հեղափոխություն եղավ ընդամենը 1 տարի հետո, դա ապացույցն էր նրան, որ 17 թվականի ընտրությունները արդար չէին եղել։ Հիմա ինձ ուզում եք դուք իրոք համոզեք, որ հիմա ընտրությունները արդար չեն։ Ինչ Երևանի ընտրությունները ցույց տվեցին, որ իշխանությունը ընտրություններ չի կեղծում, որ ընտրությունները անցել են արդար եւ թափանցիկ, որ մի քանի նույնիսկ տասնյակ ձայնի քվեների թվի փոփոխությունից կարող էր բան փոխվել, բայց միևնույն ժամանակ ամեն ինչ արդար էր անցել։ Ես այդ մասերով ձեր հարցերին պատասխանեցի հարցը։ Խնդրեմ։ Ես չգիտեմ ինչ նկատի ուներ Ռուսաստանի փոխարգոս նախարարը, ես չգիտեմ ինչի մասին է խոսքը, ես չեմ կարծում, որ այդպիսի թեմա գոյություն ունի։ Չգիտեմ, բայց ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ Ռուսաստանի արգոս նախարարության ներկայացուցիչների կողմից բարբերաբար տարբեր հայտարություններ են հնչում, որոնք չեմ կարծում, որ օգտակար են հայ-ռուսական հարաբերությունների համատեքստում։ Նահատում հարաբերությունները հայ-ռուսական համագործակցության փոփոխության հարցը քննարկվում է 2018 թվականից սկսած։ Եթե նկատի ունեք հստակ ինչ-որ ժամկետներում, ոչ։ Կարծում եմ ակնհայտ է, որ խնդիրներ կան այդ հարաբերություններում, ուրիշ ոչ պետք է գնահատեն։ Հաղթահարելի խնդիրները։ Ցանկության դեպքում ամեն ինչ էլ հնարավոր է հաղթահարել, բայց ինքնանպատակ չպետք լինի հաղթահարումը, հաղթահարումը ենթադրում է նաև խնդիրների լուծում։ Դա պետք է հանձնաժողովներին հարցնեմ։ Ես կրկին համաձայն չեմ ձեր ձևակերպումների հետ, բայց եթե ձեր հարցը հետևյալն է, հաջորդիվ, որ հատվածները սահմանի կսահմանազատվեն, պատասխանը հետևյալն է, երկու սահմանազատման հանձնաժողովները վերջին իրենց հանդիպման ընթացքում կամ վերջին այն հայտնի հանդիպման ընթացքում, որտեղ պայմանավորվածություններ ձեռք բերեցին, պայմանավորվել են հետևյալի մասին, որ Ալմաթի հրճակագիրը ֆիքսվում է որպես սահմանազատման բազային սկզբունք, պայմանավորվել են, որ այս հատվածի, այսինքն արդեն սահմանազատված հատվածի սահմանազատումից հետո կընդունվի կանոնակարգ սահմանազատման, որում նորից կամրագրվի Ալմաթի հրճակագրի բազային սկզբունք լինելը, այսինքն կվերահաստատվի որպես սահմանազատման բազային սկզբունք, որից հետո կողմերը կհամաձայնեցնեն սահմանազատվելիք հաջորդ հատվածները։ Այսինքն հիմա մենք այս փուլում ենք, դա պետք է հանձնաժողով փոխարչապետի գրասենյակին հարցնեք, շնորհակալություն։ Բայց որտեղից են գնացել խաղը, որածվում է սահմանազատումը, որ հատվածը։ Խնդրեմ։
կհարցնեք փող վարչապետի գրասենյակին։ Իսկ ինչու է Բաքուն այդ Ալմատին ընդդիմանում ներառ խաղաղության պայմանը։ Սիրելի շողիկ, ես այս թեմայով բոլոր հարցերին ձեր պատասխանեցի եւ պատասխաններս նույնն են։ Եթե մենք մեր արդեն իսկ համաձայնեցրած սկզբունքները արտահայտում ենք խաղաղության պայմանագրում, խաղաղությունը առավել քան իրատեսական